մենք պատրաստ ենք խաղաղ ճանապարհով, բանակցության միջոցով հարցի խաղաղ տրամաբանական լուծմանը եւ այն հայտարարությունը, որը դու արել ես փաթեթային, որ միայն ներողություն փուլային, որ միայն այդ տարբերակն է, իհարկե փուլային կարող է լուծել, բայց փուլային լուծումը մի տարբերակով, առաջին հերթին ինքնորոշման իրավունքի ճանաչում, երկրորդ հերթին անվտանգության մեր երաշխիքների ընդունում, որից հետո արդեն բանակցություններ, այլ տարբերակ չի լինելու։ Եվ հերթական անգամ ուզում եմ նորից կարևորել մեր այս ձևավորվող իշխանության տրամաբանությունը, միասնականության, համերաշխության, որ երբևէ քան այսօր մեզ պետք է միասնություն, համերաշխություն, եւ դեռ մենք շարունակելու ենք մեր համագործակցությունը մնացած քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների հետ, իդեպ այս Դավիթ Բաբայանը նշանակվել է խորհրդական արտաքին բլոկի հետ կապված, եւ մնացած քաղաքական ուժերի հետ աշխատում ենք։